21-ամյա Գևորգ Բեգլարյան ընտանային պայմաններում ծնվելու պատճառով 20 տարի ծննդական չի ունեցել։ Այս տարիների ընթացքում ընտանիքի անդամները փորձել են խնդրին լուծում տալ, բայց ապաձյուն։ Գևորգը սեփական միջոցներով դիմել է փաստաբանի և դատական եղանակով փորձել վերականգնել իր իրավունքները, սակայն կրկին մերժվել է։ Գևորգի դեպքը ինձ համար բացառիկ դեպք է, քանի որ Գևորգը նախ ծանր մանկություն է ունեցել, կորուստ ծնված օրվանից կորցրել է մորը, այնուհետև հորը պայքարել է, որպեսզի դպրոց հաճախի, եւ այդ ծննդյան վկայականի պատճառով չի կարողացել, ըստ նրա, այնուհետև արժանացել է նախագահի կողմից պարգևի, սակայն այդ պարգևն էլ տալու համար իրեն անձնագրային տվյալներ էին իրենից պահանջում, որը նա եւս չուներ, եւ հենց այդ շրջադարձների բերումով էլ հանդիպեց մեզ իրավաբանների հայկական ասոցիացիայի եւ արդարադատության նախարարության աշխատանքների շնորհիվ այս խնդիրն ի վերջո լուծվեց։ Շրջապատից ինձ խորհրդային տալի ես փող տայ ու երևի կլուծվեր այս հարցը, բայց ես չհամաձայնվեցի եւ ասացի կպայքարեմ անկախ քանի տարի ու 20 տարի հետո պայքարեցի եւ առանց կոռուպցիայի գործ եղավ։ Իմ դեպքը թող լինի բոլորի համար օրինակ, որ առանց կոռուպցիայի հասնել դրական արդյունքների։ Կոռուպցիան մեր կյանքի բոլոր ոլորտներում այնքան մետաստազներ է տվել, որ առավել վատ իրավիճակ անհնար է պատկերացնել, այսպես է կարծում հայաստանյան առաջատար լրագրողներից Նելի Գրիգորյանը։ Կոռուպցիոն ռիսկերի պետական բյուջեից կատարվող անարդյունավետ ծախսերի մասին է գրում Նելին։ Գուցե որոշները հեգն են, մտածեն դամաներ, բանը եւ այլն, բայց իմ համոզմամբ այդպիսի մանրուքներին որ ուշադրություն չեն դարձում, բայց իրական դրանք մանրուքներ էլ չեն, իրական դրանք բյուջետային գումարներ են, որոնք մսխվում են եւ գումարային հաշվով իրենք բավական մեծ գումարներ են կազմում։ Իսկ թե ինչ արձագանքներ են ունենում իր հրապարակումները, Նելին համեստ պատասխան է տալիս։ Հովիկ Աբրահամյանն էր երբ որ վարչապետ եւ խոսեց ուրճացված հա բաների մասին, ապարատների մասին, խոսեց ծառայական մեքենաների մասին, այդ ժամանակ ես փոխնախարների ինստիտուտի մասին գրեցի եւ 1-2 օր հետո կրճատումներ եղան, ես չգիտեմ, գուցե նաեւ իմ հրապարակումները եւ իմ բարձրացած հարցադրումներն էլ ունեցել էին նշանակումներ։ Մեդիադաշտում շուրջ 1 տարի գործող Business for Business կայքը անդրադարձել է հայաստանյան բոլոր մենաշնորների ցավոտ խնդրին։ Կատարվել են վերլուծություններ, ներկայացվել դրանց պատճառներն ու դրանց հետևանքով առկա գործող գները։ Աղմուկ հանած գրեթե բոլոր թեմաներին անդրադարձել ենք, այդ թվում բենզինի գներին, շաքարավազի գներին, անգամ տաքսիների ոլորտին, երբ փորձում ենք թեմային անդրադառնալ, ոչ թե բամբասանքների կամ լսած ինֆորմացիայի տեսքով, այլ փորձում ենք համադրել բաց աղբյուրներից ստացված տեղեկատվությունը, ինչ-որ վերլուծություններ անել, որոնք հիմնված են իրական տվյալների վրա։ Կայքը մանրամասն վերլուծություններ է ներկայացնում նաև մեծահարուստ բարձրաստիճան պաշտոնատար անձնգույքի և դրամական շարժի վերաբերյալ։ Ստեղծվել է նոր պրոնախագիծը, որտեղ ներկայացվում են հայաստանյան խոշոր ընկերությունների գործունեության ֆինանսական ցուցանիշները։ Միջին և փոքր բիզնեսի ներկայացուցիչները իրենց գործունեությանը խոչընդոտող կոռուպցիոն ռիսկերի մասին բարձրացնելու և լուծումներ առաջարկելու համար դիմում են Հայաստանի ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիային անդամակցող փոքր և միջին բիզնեսի համագործակցության ասոցիացիային։ Մենք համարում ենք, որ ամենակարևոր ձեռքբերումներից մեկն էլ այն է, որ ասոցիացիայի անդամ հանդիսացող կեր փոքր բիզնեսի ներկայացուցիչները վստահում են կառույցին ու իրենց խնդիրները բարձրացնում են։ Դուք պատկերացրեք, որ մենք գործ ունենք հենց այդ կոռուպցիոն գործակցների մասին, որտեղ շատ դժվար է, ասենք, հենց փոքր բիզնեսին հավատներ շնչել ու ինքը բացահայտի, ինքը խոսի այն կոռուպցիոն գործարքի մասին, որի մի կողմ նույնիսկ ինքնահանդիսացել։ Հակոբ Ավակյանը ընդգծում է, որ կոալիցիա և կառավարության միջև սկսված երկխոսությունը մեծ ձեռքբերում է։ Պետք ներկայացուցիչների Սպան Սաղյանի, Մնացականյանի, հա, իրենց պատրաստակամությունը այն հատվածին, որ գոնե երկխոսեն, դա արդեն ձեռքբերում է։ Այսինքն, եթե երկխոսությունը կա, այսինքն միախոսություն չի, որ մի կողմից միայն խնդիրները բարձրաձայնում են և դիմացի կողմը նույնիսկ պատրաստակամ չի լսելու։ Այս հարթակը նաեւություն տվեց, որ երկխոսությունը ստացվի։
Տարիներ շարունակ Հայաստանում մաքսային քաղաքականությունն այնպես է իրականացվել, որ արգելվել է փոքր քանակի ապրանքների արտահանումը։ Արմակատի նախագահ Խաչիկ Գևորգյանի համոզմունքն է։ Այս խնդիրն առաջացրել է 6500 դրամ մաքսային վճարը, ինչն էլ իր հերթին բերել է կոռուպցիոն ռիսկեր։ Նշում է Խաչիկը, ով փորձել է գրքեր արտահանել ու բախվել օրենսդրական պատին, որոշել է պայքարել։ Վարչապետին ենք նամակել, այդ շրջանակներում նույնպես քննարկումներ եղավ այսի ՀԿ-ների հետ, բիզնեսի աջակցման տարբեր կենտրոնների հետ, և կարծես վերջիվերջո տվյալ օրենքը փոփոխության ենթարկվեց, որ փոքր արտահանումների դեպքում միջև 200 եվրո արժեք ունեցող, եթե ասեմ 10 կիլոգրամ եւ քանակով 10 հատ չգերազանցողի դեպքում, այլևս այդ մաքսային վճարը գոյություն չունի։ Երևանի պետական համալսարանի ուսանողուհի 19-ամյա Օֆելիա Զաքարյանի ուշադրության կենտրոնում այս տարի եղել է մաքսային բրոքերների աշխատանքը։ Օֆելիայի հետազոտության արդյունքում հայտնաբերվել են գործոններ, որոնք կարող են կոռուպցիոն ռիսկեր պարունակել։ Այսպես, մաքսային միջնորդական ծառայությունների մատուցման դեպքում պետք է տրամադրվի կտրոն և դրանում նշվի ծառայության արժեքը։ Շատ հաճախ մաքսային բրոքերային աշխատակիցները չեն տրամադրում տվյալ կտրոնը և խուսափում են մաքսային հարկային պարտավորությունների կատարելուց, հետևաբար թերահայտարարում են իրենց կատարած աշխատանքի արժեքը։ Օֆելիա մանրամասնում է, որ այս ծառայությունների կանոնադրության համաձայն մաքսային միջնորդի ծառայության արժեքը 10-ից 15,000 դրամ է, սակայն պարզել է, որ կարող է թերահայտարարումը հարկային պարտավորություններից խուսափումը բերել նախապես պայմանավորվածության հայտարարտուի և մաքսային բրոքերային աշխատակցի միջև և կոռուպցիոն ճանապարհով լուծվել հարցը կամ հակառակը քաղաքացիների ոչ իրազեկվածության պատճառով կարող են դրան վճարել ավելին, քան իրականում կատարել է մաքսային բրոքերային ծառայության աշխատակիցը։